Արցախի անվտանգության խորհրդի նիստում նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ խաղաղությունն ուղղակի անհնար է առանց Արցախահայության իրավունքների հարգման և ճանաչման, այլ պայմաններով խաղաղության գինը արցախցիների կյանքն ու ցեղասպանությունն է։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանն էլ օպերատիվ շտաբի նիստ է անցկացրել ու նշել է, որ Ադրբեջանի քաղաքականությունը հստակ է ճնշումների միջոցով հասնել Արցախի հայաթափմանը։ Նա նշել է, որ բազմաթիվ խնդիրներ կան թե Պարենի, թե Դեղորայքի հետ կապված, վերջին երկու օրերին դրանց գումարվել է նաև էլեկտրաէներգիայի խնդիրը։ Ավելի քան 12,000 տոննա կենսական նշանակության ապրանքներ կմատակարարվեին Արցախ, եթե չլիներ շրջափակումը, որի ընթացքում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի կողմից մատակարարվել է դրա միայն չնչին մասը։ Այս մասին նշվում է Արցախի տեղեկատվական շտաբի ամենօրյա զեկույցում։ Ծուրտ ձմեռային եղանակի պայմաններում տասնյակ հազարավոր մարդիկ բախվել են ջեռուցման և այլ կենսական դժվարությունների, քանի որ վթարված է նաև Հայաստանից Արցախ էլեկտրամատակարարման գիծը, որի նորոգման համար Բաքուն թույլ չի տալիս հայ մասնագետների այցելել վթարի վայր։ Հայաստանում Բրիտանիայի դեսպան Ջոն Գալագերը Արմեն Պրեսին տված հարցազրույցում ասել է, որ Միացյալ Թագավորության կառավարությունը հստակ է արտահայտվել, որ Լաչինի միջանցքի փակումը և ձմռանը գազամատակարարման խաթարումը լուրջ հումանիտար հետևանքների վտանգ է պարունակում։ Ըստ Գալագերի, իրենք շարունակում են կոչ անել և Ադրբեջանի և Հայաստանի կառավարություններին բարեխղճորեն կատարել հրադադարի շուրջ ստանձնած բոլոր պարտավորությունները։ 2022 թվականի հունվարից դեկտեմբեր ամիսներին Հայաստանում գնաճը կազմել է 8.3%, այս մասին տեղեկանում ենք վիճակագրական կոմիտեի տվյալներից, միայն սննդամթերքն ու ոչ ալկոհոլային խմիչքները թանկացել են 13%-ով։ Հայաստանի ԿԳՄՍ-ից հայտնել են, որ իրականացվում է ավիատոմսերի ծախսերի փոխհատուցման ծրագիր 16-ից 30 տարեկան այն երիտասարդների համար, որոնք արտասահման են մեկնում միջազգային փառատոնների, խորհրդաժողովների, մրցույթների, գիտաժողովների, սեմինարների, դասընթացների և այլ հանրային միջոցառումների մասնակցելու համար։ Ազգային ժողովի տարածքային կառավարման ու տեղական ինքնակառավարման հանձնաժողովում էլ քննարկվել է բազմապնդականական շենքերի համատիրությունների հարցը նախագծով բազմապնդականական շենքի կառավարում նորենստրությամբ մասնագիտացված գործունեության տեսակ դիտարկվի։ ԿՊ պատգամավոր Արեն Մկրտչյանն էլ ասել է, որ հարյուրավոր միլիոնների շրջանառություն կա այդ ոլորտում և դա պետք է վերահսկվի։ Աշխարհում այս պահին տարածվում է կորոնավիրուսի կրակեն տարբերակը, որի ախտանշաններն են միջնում 38 աստիճան ջերմություն կամ ընդհանրապես դրա բացակայություն, մրսածության զգացում, փռշտոց, կոկորդի ցավ և հազ, ընդհանուր թուլություն և մարմնի ցավ, վախոժակի անկում, հնարավոր է նաև փորլուծություն։ Ռուսաստանի նախագահի խոսնակը արձագանքել է Արևմտյան մամուլի հրապարակումներին, ըստ որոնց Թուրքիան կասետային զինամթերք է վաճառում Ուկրաինային։ Դմիտրի Պեսկովն ասել է, որ դժվար է խոսել տեղեկությունների հավաստիության մասին, սակայն Մոսկվան ուշադիր հետևում է իրավիճակին։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստին հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի իր գործընկեր Ալի Ասադովի հետ, քննարկելով համատեղ նախագծերի իրականացում, այդ թվում համագործակցությունը տրանսպորտի և լոգիստիկայի ոլորտներում։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։